Ամեն մի երգ միջնադարյան մեր լցված է սիմվոլներով։ Վերջերս Սուրբ Հարության կամ Սուրբ Զատկի տոնն էր, եւ այդ տոնին մենք ունենք նվիրված հոյակապ մի հանճարեղ տաղ Գրիգոր Նարեկացու 10-րդ դարի մեր հեղինակն է սա, որը կոչվում է Սայլնայն իջաներ, եւ տաղը ամբողջովին լցված է այդ սիմվոլներով, խորհրդանիշներով, ասենք սայլը, որի վրա բազմել է Հիսուս Քրիստոսը, իջնում է Մասիս լեռան վրայից, սա խորհրդանիշ է բիբլիական սարի, իսկ սայլը խորհրդանիշ է վկայության տապանակի, որը ժամանակին ուրեմն Աստված ավանդեց Մովսեսին, որ նա այդ տապանակը ստեղծի, սարքի, եւ սա Նարեկացու կողմից իմիջայլոց սա ոչ թե մեր ենթադրություններն են, այլ իրեն Նարեկացու տաղի վերջում բերված այդ խորհրդանիշների բացատրությունն է։ Նա գրում է, որ սայլն այս Սինայի Մովսեսի երկրորդ օրենքն է։ Սայլն այն իջաներ Մեր միջնադարյան, հայ միջնադարյան մշակույթի բոլոր ես կարող եմ թույլ տալ այս բացարձակեցումը իհարկե ենթադրելով, որ բոլոր խոշոր գործիչները լինեն փիլիսոփաներ, լինեն պատմիչներ, լինեն մատենագիտության հետ այս կամ այն ձևով առնչված հեղինակություններ, բոլորը կամ համարյա բոլորը մենք պետք է ենթադրենք, որ եղել են երաժիշտներ։ Ինչու ենք այսպես ենթադրում, որովհետև միջնադարի կրթական համակարգն այնպիսին էր, որ որևէ մեկը չէր կարող հասնել գրագիտական այնպիսի բարձրունքի, ինչպիսին հասել են մեր մշակույթի գործիչները, եւ չլիներ երաժիշտ։ Այսինքն երաժշտությունը մտցվում էր կրթական համակարգի մեջ որպես կրթության պարտադիր բաղկացուցիչ տարր, որպես ճշգրիտ ստույգ գիտություն։ Մեսրոպ Մաշտոցի շարականները մեծ պահքի նաև այլ ուրեմն պահոց օրերի մեծ մասամբ առավոտյան ժամերկության անբաժանելի մասն են կազմում, ինչպես օրինակ Անկանիմ Արաչիկո շարականը կամ Ծով կենցաղույսը։ Մաթեմատիկոս, աստղագետ, աշխարհագրագետ Շիրակացուց 7-րդ դարի հեղինակ մեզ են հասել հարյուրավոր երգեր։ Այնպիսի ժառանգություն, այնպիսի ծանրակշիռ ժառանգություն, որը պատիվ կբերեր այսօրվա կոմպոզիտորի։ Սահակ Պարթևի շարականները կատարվում են Սուրբ Ղազարոսի տոնին նվիրված։ Չենք ասում, որ սրանց շարքում են միջնադարյան նշանավոր կրոնական գործիչներ, քաղաքական գործիչներ, նույնիսկ խոշոր իշխաններ։ Այսօր մենք ունենք երգ, որի հեղինակությունը վիճարկվում է Աշոտ Պատրիկ Բագրատունու եւ Գրիգոր Մագիստրոս Պահլավունու, միջև երկուսն էլ աշխարհիկ գործիչներ էին, քաղաքական գործիչներ, ռազմական, Մագիստրոսը ռազմական գործիչ էր նաև բյուզանդական կայսրության նշանավոր զորավարներից։ Մենք չենք ասում, որ մեր երկարվեստի խոշոր հեղինակներն էին, մեր ամենամեծ բանաստեղծները, նույն Նարեկացին, նույն Շնորհալին եւ այլն։ Ընդհանրապես մեր եկեղեցին գործիքային երաժշտությունը չի ընդունում, դուք երևի նկատած լինեք, որ հիմա էլ գործիքային երաժշտությունը ինքնուրույն նշանակություն մեր եկեղեցիներում չունի, այն կատարում է ուղեկցողի դեր, ասենք պսակադրության ծեսի ժամանակ, կամ էլ թե չէ պատարագի որոշ հատվածներում, բայց սրանից դուրս մեր բոլոր ժամերկությունները, իսկ ժամանակին դրանք եղել են 9, հիմա ընդամենը 2-ն է եկեղեցում, սրանք կատարվում են ակապելա, այսինքն առանց գործիքային նվագակցության։ Ինչու, որովհետև գործիքը մեր եկեղեցին համարում է մարդու կողմից ստեղծված, իսկ Աստծուն պետք է գովերքել ձայնով, այսինքն այն
ուրեմն առարկայով, որը աստվածաշնոր է, որը Աստված տվել է մարդուն։ Հասկանալի է կարծում եմ, չէ՞, եւ սրանով մենք տարբերվում ենք եվրոպական այլ եկեղեցիներից, որոնք գործիքային երաժշտությունը ընդունեցին եւ օրինակ գերմանական երաժշտության մեջ կան բազմաթիվ ինքնուրույն գործիքային ստեղծագործություններ, որոնք ուրեմն ժամերկությունների ընթացքում հնչում են եւ կապված են Յոհան Սեբաստիան Բախի հետ, վոկալ գործիքային ստեղծագործություններ, մեզանում սա չկա եւ սա երբեք չպետք է կապել նրա հետ, որ մեր եկեղեցին աղքատիկ է, չէ, պարզապես սա կապված է մեր եկեղեցու դավանաբանական գաղափարների հետ։ Տասնինք-տասվեցերորդ դարերից հոգևոր երգը ավանդվել է բանավոր սկզբունքով, այսինքն սերնդից սերունդ, բերնից ականջ փոխանցվելով։ Միևնույն ժամանակ սա բավականին հավաստի կենսաղավարման ձև էր, որովհետև եկեղեցական դոգման, եկեղեցական կանոնը բավականին խիստ շրջանակ է եւ շատ մեծ աղավաղումների տեղիք չէր կարող տալ։ Առաջացել են տարբեր դպրոցներ, առաջացել են տարբեր մեկնաբանություններ, սակայն այնուամենայնիվ մենք վստահ ենք, որ իր հիմնական սկզբունքով, իր հիմնական ողնուցով մեր հոգևոր մշակույթը 19-րդ դար, այսինքն գրանցման ժամանակաշրջան, վերագրանցման ժամանակաշրջան հասավ այդուհանդերձ ամբողջական նկարագրով։ Մեր եկեղեցին ի սկզբանե առանձնապես թույլ չի տվել, որ համայնքը մասնակցի ժամերկության ընթացքում երկեցողությանը, այ օրինակ այլ ժողովուրդների մոտ համայնքը նույնիսկ պարտադիր կերպով կարող է երկեցողությանը մասնակցել, ասենք պատարագի ընթացքում նրանց տեքստերն են բաժանվում եւ նրանք տեքստերը ձեռքերին այս քահանաների հետ, սպասավորների հետ երգում են։ Մեզանում ժողովուրդը հավանաբար միշտ ունեցել է այդ ցանկությունը ձայնակցելու եւ մենք սա տեսնում ենք մեր եկեղեցիներում, երբ մեծագույն հաճույքով միանում են, ասենք Սուրբ Սուրբին կամ Տեր Ողորմյային պատարագի ընթացքում, բայց ընդհանրապես ես կրկնեմ, որ եկեղեցին ուրեմն այս երևույթին բարացակամորեն չի վերաբերվել, հավանաբար այն պատճառով, որ եկեղեցական երգը համարվում է սրբազան երևույթ, ուրեմն եթե սրբազան է, այն պետք է կատարի այն մարդը, որը իր կյանքը նվիրել է եկեղեցուն, այսինքն եկեղեցու սպասավոր է, իսկ պարզ մահկանացուն, որը դուրս է գալու եկեղեցուց եւ զբաղվելու իր աշխարհիկ, այսինքն ոչ սրբազան գործունեությամբ, հավանաբար այդ պատճառով նա չպետք է մասնակցեր ուրեմն այդ երկեցողության։ Հատկապես իր զարգացման ձևավորումից հետո իր զարգացման ընթացքի մեջ 9-րդ, 10-րդ եւ հետագա դարերում նույնպես մինչեւ 15-րդ դարը հոգեվոր երկարվեստը առատորեն օգտվել է վիպասանական գուսանական արվեստի ձեռքբերումներից եւ մեղեդիական մտածողության առումով եւ ժանրային դրսևորումների առումով եւ այլն։ Այսինքն որևէ մեկ ճյուղ հայ երաժշտության, որևէ մեկ առանձին հուն պետք չէ դիտարկել հերմետիկ տարածքի մեջ, հերմետիկ փակվածության մեջ, այն անպայմանորեն շփում ունի մյուս ճյուղերի հետ եւ բոլորը միասին կազմում են այն հարստագույն մշակույթը, այն փառահեղ կառույցը, որը մենք անվանում ենք հայ երաժշտական մշակույթի հոյակերտ շինվածք։